Ողջույն բոլորին, այսպիսով շարունակենք անգլերենի ուսուցումը, Շտեմարան 1, տեքստ 29 It was the first photograph that I had ever seen and it fascinated me. Դա առաջին լուսանկարն էր, որ ես երբևէ տեսել էի, և դա fascinate նշանակում է հրապուրել, հմայել, և դա հմայեց ինձ. I can remember holding it at every angle in order to catch the flickering light from the oil lamp on the dresser. Ես հիշում եմ դա ամեն անկյունով պահելը, որպեսզի, ուրեմն flickering նշանակում էր թրթրացող, oil lamp-ը նավթի լամպն է, իսկ dresser-ը զարդասեղանը, այսպիսով, որպեսզի բռնեմ զարդասեղանի վրայի նավթի լամպի թրթրացող լույսը. The man in the photograph was unsmiling, but his eyes were kind. Լուսանկարի տղամարդը չէր ժպտում, բայց նրա աչքերը բարի էին. I had never met him, but I felt that I knew him. Ես երբեք չէի հանդիպել նրան, բայց զգում էի ասես ճանաչում եմ նրան. One evening when I was looking at the photograph, as I always did before I went to sleep, I noticed a shadow across the man's thin face. Մի երեկո, երբ ես նայում էի լուսանկարին, այնպես ինչպես ամեն անգամ անում էի կամ միշտ անում էի, քնելուց առաջ ես նկատեցի a shadow across the man's thin face, այսինքն ստվեր մարդու նիհար կամ բարակ դեմքից այն կողմ. I moved the photograph so that the shadow lay perfectly around his hollow cheeks. Ես տեղափոխեցի կամ շարժեցի լուսանկարը, որպեսզի ստվերը կատարյալ ձևով պարկի կամ կատարյալ ձևով ընկնի նրա hollow cheek նշանակում է այտախորոջ, այտերի խորոչի շուրջ. How different he looked, որքան տարբեր էր նա, որքան տարբեր տեսք ուներ նա. That night I could not sleep thinking about the letter that I would write. Այդ գիշեր ես չկարողացա քնել մտածելով այն նամակի մասին, որ կգրեի. First, I would tell him that I was 11 years old and that if he had a little girl my age, she could write to me instead of him. Սկզբում ես կպատմեի նրան, որ 11 տարեկան եմ, և եթե նա ունի փոքր աղջիկ իմ տարիքի, նա կարող էր գրել նրա փոխարեն. I knew that he was a very busy man. Ես գիտեի, որ նա շատ զբաղված մարդ է. Then I would explain to him the real purpose of my letter. Հետո ես կբացատրեի նրան իմ նամակի իրական նպատակը. I would tell him how wonderful he looked with the shadow that I had seen across his photograph, and I would most carefully suggest that he grow whiskers. Ես կպատմեի նրան, թե որքան հրաշալի տեսք ուներ նա այն ստվերի հետ, որ ես տեսել էի նրա լուսանկարից այն կողմ և շատ զգուշորեն կառաջարկեի նրան աճեցնել բեղեր. 4 months later, when I met him at the train station near my home in Westfield, New York, he was wearing a full beard. 4 ամիս անց, երբ ես տեսա նրան կամ երբ ես հանդիպեցի նրան, իմ տան մոտակայքում գտնվող գնացքի կայանում Westfield-ում, Նյու Յորքում, նա ամբողջական մորուք էր պահել, կամ ամբողջական մորուք էր կրում. He was so much taller than I had imagined from my tiny photograph. Նա շատ ավելի բարձրահասակ էր, քան ես պատկերացրել էի իմ փոքրիկ լուսանկարով. Ladies and gentlemen, he said, I have no speech to make and no time to make it in. Կանայք և տղամարդիկ, ասաց նա, ես ճարտ չունեմ պատրաստած և ոչ էլ ժամանակ ունեմ այն պատրաստելու համար. I appear before you that I may see you and that you may see me. Ես հայտնվում եմ ձեր առաջ, որպեսզի կարողանամ ձեզ տեսնել և դուք էլ կարողանաք ինձ տեսնել. Then he picked me right up and kissed me on both cheeks. Հետո նա անմիջապես վերցրեց ինձ և համբուրեց իմ երկու այտերը. The whiskers scratched. Բեղերը քերծեցին. Do you think I look better, my little friend? He asked me. Դու կարծում ես, որ ես ավելի լավ տեսք ունեմ, իմ փոքրիկ ընկեր, հարցրեց նա. My name is Grace Peddle, and the man in the photograph was Abraham Lincoln. Իմ անունը Grace Peddle է, և լուսանկարի տղամարդը Աբրահամ Լինկոլնն էր.
Շատ հետաքրքիր տեքստ էր, համաձայնեք։ Այժմ անցնենք հարցերին։ The author wants to explain. Հեղինակը ցանկանում է բացատրել how Grace Peddle took a photograph of Abraham Lincoln, ինչպես Grace Peddle-ը վերցրեց Աբրահամ Լինկոլնի լուսանկարը, why Abraham Lincoln wore a beard, ինչու էր Աբրահամ Լինկոլնը մորուք պահում, why the first photographs were significant in American life, ինչու էին առաջին լուսանկարները նշանակալից ամերիկյան կյանքում, why Westfield is an important city, ինչու է Westfield-ը կարևոր քաղաք։ Թերևս ամենաճիշտը B-ն է, why Abraham Lincoln wore a beard, ինչու էր Աբրահամ Լինկոլնը մորուք պահում։ Երկրորդ հարցը. The word fascinated in line 1 could best be replaced by fascinated բառը առաջին տողում կարող էր լավագույնս փոխարինվել interested, հետաքրքրված, frightened, վախեցած, confused, շփոթված, disgusted, զզված։ Կարող ենք կարդալ առաջին տողի այդ բառը It was the first photograph that I had ever seen and it fascinated me. Դա առաջին լուսանկարն էր, որ ես երբևէ տեսել էի և դա հրապուրեց ինձ։ Հրապուրել բառը կարծում եմ ամենամոտ այստեղ իմաստով հենց A տարբերակին է interested, հետաքրքրեց։ Համենայն դեպս վախեցրեց, շփոթեցրեց և զզվեցրեց չէր։ Երրորդ հարցը The word flickering in line 3 could best be replaced by Flickering բառը երրորդ տողում կարող էր լավագույնս փոխարինվել burning constantly անընդհատ կամ անդադար այրվող burning unsteadily անկայուն այրվող burning very dimly աղոտ այրվող burning brightly պայծառորեն այրվող Կարող ենք կարդալ հետո նոր վերլուծել I can remember holding it at every angle in order to catch the flickering light from the oil lamp on the dresser. Flickering նշանակում է թրթռացող։ Այսինքն թրթռացողը ամենամոտը իմաստով հենց B տարբերակին է, այսինքն այրվող ոչ կայուն ձևով, անկայունորեն այրվող։ Հետևաբար այստեղ էլ B-ն ենք ընտրում։ The man in the photograph, լուսանկարի տղամարդը, was smiling, շփտում էր, had a beard, մորուքով էր, had a round fat face, ուներ կլոր, գեր դեմք, looked kind, բարի էր երևում։ Բացառելով եկեք գնանք։ Գտնենք այդ հատվածը։ Երրորդ տողի վերջից կարդանք The man in the photograph was unsmiling, այսինքն չէր ժպտում, but his eyes were kind, նրա աչքերը բարի էին։ Հետևաբար բացառում ենք A տարբերակը չէր ժպտում։ Had a beard-ն էլ բացառենք, որովհետև լուսանկարում նա մորուք չուներ, աղջիկներ ցանկանում նրան նամակ գրել, որտեղ ուզում էր առաջարկել, որ մորուք պահի։ Մնաց C և D տարբերակները։ Տեսեք, 7-րդ տողի վերջում։ I noticed a shadow across the man's thin face, այսինքն բարակ, նիհար դեմք։ Հետևաբար C տարբերակն էլ է սխալ, կլոր գեր դեմք չուներ, D-ն ենք ընտրում, looked kind։ 5-րդ հարցը What did Grace Peddle do every night before she went to sleep? Ինչ էր անում Grace Peddle-ը ամեն գիշեր մինչև քնելը։ She wrote letters, նամակներ էր գրում, she looked at the photograph, լուսանկարին էր նայում, she made shadow figures on the wall, Ստվերից պատկերներ էր ստանում պատի վրա, she read stories, պատմություններ էր կարդում։ Հիշում եք, չէ, read, այսինքն անցյալում նույնպես read-ը գրվում է նույն կերպ, բայց կարդացվում է read։ Փոքրիկ հիշեցում էր։ Հիմա գտնենք այդ հատվածը տեքստի միջից։ 6-րդ տողից One evening when I was looking at the photograph as I always did before I went to sleep. Այսինքն մի երեկո, երբ ես նայում էի լուսանկարին, ինչպես միշտ անում էի քնելուց առաջ։ Հետևաբար նա միշտ քնելուց առաջ նայում էր այդ լուսանկարին, այսինքն B տարբերակն է, she looked at the photograph։ 6-րդ հարցը The little girl could not sleep because she was Փոքրիկ աղջիկը չէր կարողանում քնել, որովհետև նա sick, հիվանդ էր, excited, հուզված էր, lonely, միայնակ էր, sad, տխուր էր։
Տեսեք, թերևս լավագույն տարբերակը հենց B-ն է, excited, որովհետև նա ապշած էր ընկած տվերի դիրքից, երբ նկատեց, որ տվյալ տղամարդուն կսազեր մորուք պահել։ Հետևաբար այս դեպքում էլ B-ն ենք ընտրում։ Why did the little girl write the man a letter? Ինչու փոքրիկ աղջիկը տղամարդուն նամակ գրեց? She was lonely, նա միայնակ էր. She wanted his daughter to write to her. Նա ցանկանում էր, որ նրա աղջիկը գրի նրան. She wanted him to grow a beard. Նա ցանկանում էր, որ նա մորուք պահի, աճեցնի. She wanted him to visit her. Նա ցանկանում էր, որպեսզի նա այցելի նրան։ Տեսեք, մի փոքր շփոթեցնող կարող է լինել B տարբերակը. She wanted his daughter to write her. Բայց տեքստում եկեք գտնենք այդ հատվածը։ 11-րդ տողից I would tell him that I was 11 years old and that if he had a little girl my age she could write to me instead of him. Այսինքն, նրա գլխավոր նպատակը ոչ թե այն էր, որ տվյալ տղամարդու փոքր աղջիկը պատասխանի իրեն, այլ եթե տղամարդը ժամանակ չունենա, քանի որ զբաղված է, նոր նրա աղջիկը պատասխանի։ Իսկ իրական պատճառը 15-րդ տողի վերջից կարդում ենք I would most carefully suggest that he grow whiskers. Այսինքն ցանկանում էր զգուշորեն առաջարկել, որպեսզի նա բեղեր պահի։ Հետևաբար այս դեպքում էլ ընտրում ենք C տարբերակը. She wanted him to grow a beard. 8-րդ հարցը The word it in line 21 stands for It բառը 21-րդ տողում ինչին է վերաբերում time ժամանակին, speech ճառին, photograph լուսանկարին, station կայարանին։ Գտնենք 21-րդ տողում այդ հատվածը։ Խնդրեմ։ 20-րդ տողից հենց կարդանք Ladies and gentlemen, he said, I have no speech to make and no time to make it in. Ես չունեմ պատրաստած ճառ եւ ժամանակ էլ չունեմ դա անելու համար։ Դա, այսինքն ճառը անելու, ճառը պատրաստելու համար։ Հետևաբար, it-ը վերաբերում է speech-ին։ Այս դեպքում էլ ընտրում ենք B տարբերակը։ Speech. It can be inferred from the text that. Տեքստից կարող ենք եզրակացնել, որ Grace Peddle was the only one at the train station when Lincoln stopped at Westfield. Grace Peddle-ը միակն էր գնացքի կայարանում, երբ Լինկոլնը կանգ առավ Westfield-ում. There were many people waiting for Lincoln to arrive on the train. Շատ մարդիկ էին, ովքեր սպասում էին Լինկոլնին, որպեսզի ժամանի գնացքով. Lincoln made a long speech at the station in Westfield. Լինկոլնը երկար ճառ պատրաստեց Westfield-ի կայարանում. Lincoln was offended by the letter. Լինկոլնը վիրավորված էր նամակից։ Եկեք գտնենք այդ հատվածը։ Ladies and gentlemen, he said. Տեսեք, միայն այս հատվածից կարելի է եզրակացնել, որ այնտեղ հոծ բազմություն էր հավաքվել կանայք եւ տղամարդիկ։ Հետևաբար, A տարբերակը բացառում ենք, երբ ասվում է, որ Grace Peddle-ն էր միակ այնտեղ։ Այո, B տարբերակն է ճիշտը, շատ մարդիկ էին հավաքվել, բայց C-ն ու D-ն էլ բացառենք, ուրեմն C-ն բացառում ենք, որովհետև մի փոքր առաջ կարդացինք, նոր էլի կրկնեմ, խնդրեմ, I have no speech to make and no time to make it in, այսինքն ոչ ճառ էր պատրաստել, ոչ էլ ժամանակ ուներ ճառ պատրաստելու համար։ Եվ D-ն էլ ենք բացառում, որովհետև նամակից վիրավորվելու մասին խոսք չկար, անգամ Լինկոլնը ընդունել էր Grace Peddle-ի առաջարկը եւ մորուք էր պահել։ Ու վերջին 10-րդ հարցը Why did the author wait until the last line to reveal the identity of the man in the photograph? Ինչու էր հեղինակը սպասել մինչև վերջին տողը, որպեսզի բացահայտի լուսանկարի տղամարդու ինքնությունը։ The author did not know it. Հեղինակը չգիտեր դա։ The author wanted to make the reader feel foolish. Հեղինակը ցանկանում էր, որպեսզի կարդացողը ընթերցողը իրեն հիմար զգա. The author wanted to build the interest and curiosity of the reader. Հեղինակը ցանկանում էր ընթերցողի
հետաքրքրությունը և հետաքրքրասիրությունը զարգացնել. The author was just a little girl. Հեղինակը պարզապես փոքրիկ աղջիկ էր. Թերևս իմաստով ամենամոտը Սին է հենց. The author wanted to build the interest and curiosity of the reader. Հեղինակը ցանկանում էր ընթերցողի հետաքրքրությունն ու հետաքրքրասիրությունը զարգացնել ու կարծում եմ բոլորիս մոտ էլ այն ստացվել է, այն զարգացել է։ Այսինքն հեղինակի մոտ հաջողվել է այդ միտքը։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, մեկնաբանություններում գրեք հարցերի մասին։